49 21 Հաշվարկը պատրաստվում է առաջին կարևոր իր համար պատմական հրաձգությանը։ Հրետանային միավորը գործի դնելու երկար սպասված պահն է։ Հարևան հրանոթի անձնակազմը համեմատաբար փորձառու է։ Մեկ զորավարժության մասնակցել է, թիրախները խոցել, այս անգամ անհրաժեշտ է միայն կրկնել հաջողությունը։ Հրետանային մարդկոցն ամբողջ կազմով շարված է։ Հրամանատարական կետից լսում են կոորդինատները և կարևոր կրակ հրամանը։ Բոլորը ժամկետային զինծառայողներ են, հիմնականում ուսումնական զորամասերում մասնագիտություններն ուսումնասիրած տղաներ, իրականում նվիրյալ հրետանավորներ։ Ավելի հետաքրքիր է, որ մեր մարտական տեխնիկան կարողանում են կրակել, փորձ ենք ձեռք բերում, մարտական ոգի է մեր մեջ արթնանում։ Կարևորն այս մասնագիտության մեջ ու զորատեսակում կենտրոնացումն է, արագությունը, ճշգրտությունը։ Այս մասին զինվորները լսել են զորամասում, պետք է իցույց դնեն գործնականում, կրակադաշտում։ Ավելի ուշադիր լսի նշանաթիվ բան ամեն ինչ, որ կպնի քո կրակածը կպնի քո ուզած տեղին, էլի։ Այս զորատեսակի հիմնական առաքելությունն առաջնագիծը պահելն է, թիկունքից սահմանը պաշտպանելը։ Հետևաբար պետք է թիրախները դիպուկ խոցել և արագ, որպեսզի իրենք թիրախ չդառնան։ Գիտելիքների իմացությունը, որ ամեն մարդ իր անելունը լավ իմանա ու ճիշտ կատարի իր գործողությունները, որ ամեն մարդ իր ճիշտ գործողությունները կատարի, դա արդյունքում սա լավ կլինի։ Հրետանային միավորները հրամաններն ու կոորդինատներն հանկարծակի ստանալով կրակ են արձակում, խոցում նշանակետերն ու անմիջապես զեկուցում հաջորդ հրաձգությանը պատրաստ լինելու մասին։ Ծախ 028 նշանաթիվ, իսկ երկրորդ նշանաթիվ 339, նշանաթիվ 339, նշանաթիվ 3021, մարտական ոգով լի ու դուխով էլի ով խելացի դիրը կլինի, մնացած արդեն կլինի։ Այլ ասել իրար աղբերներ ենք տարել էլի, շատ քիչ ժամանակում, բայց հետենց։ Բոլոր ստորաբաժանումների գործողություններին հրանոթի տեղակայումից մինչև հավաքում հետևում են միջնորդ սպաները, գնահատում զինծառայողների բոլոր քայլերն ու համակարգված ղեկավարումը։ Ամենակարևորը ունեն պարտաճանաչություն, պատասխանատվության զգացում, որը հրետանավորների համար, առհասարակ ցանկացած հրամանատարի համար ամենակարևոր բանն է։ Ստորաբաժանումների անմիջական հրամանատարներն իրենց մարտկոցների կողքին են անձամբ ստանում հրամանն ու փոխանցում ենթականներին կապի միջոցներով ու ճշգրտումներն արագորեն կատարելով։ Ուսումնական փուլը սկսելուն պես ամեն օր ուսումնական պարապմունքներ են, թե մարտավարամասնագիտական, թե տեխնիկական պատրաստություններից, թե կրակային և թե ֆիզիկական պատրաստություններից, կարելի ասած հասցրել են կար ժամանակահատվածում, դեռ ուսումնական փուլը չավարտված, ձեռք բերեն իրենց մարտավարամասնագիտական գիտելիքները։ Հանրապետության ամենամեծ զորավարժանի ամբողջ երկայնքով հրետանային միավորներն են դասավորված հրանոթների գրեթե բոլոր տեսակներով, հրթիռահրետանային կայանքներով։ Պայթյունը տեսան, հրամանատարին զեկուցում են իրենց Ալֆան, Դայլեսը։ Այս ամբողջ ընթացքին գլխավոր հրամանատարական կետից հետևում են ու նշումներ են անում բարձրաստիճան սպաները։ Սա զորամասի քննությունն է ռազմական վերահսկողության ծառայության աշխատակազմի ներկայությամբ։ Քննության եզրափակիչ մասը ստորաբաժանումների կրակային դիրքը թողնելու գործողությունն է, անվտանգության կանոնների պահպանությունն ու ժամկետայինների հապճեպ հեռանալը։ Մեր տեխնիկան գտնվում է սպասարկված վիճակում, միշտ մարտունակ է, խնամված է, ամեն վարքյան սպասում ենք մարտական խնդրիր կատարման։ Եվ վերջում անակնկալ հրաման՝ թիրախների ուղղությամբ կրակ արձակել ընթացքից, ճանապարհի կեսից։ Սպաները գոհ են, անձնակազմը կարողանում է կարճ ժամանակում արդյունավետ խոցում իրականացնել, սա առաջին ու նախնական գնահատականն է, հրետանավորների համալիր զորավարժության ամբողջական ու ծավալուն վերլուծությունը պատրաստ կլինի օրեր անց, երբ ամփոփվեն բոլոր միջնորդների ղեկավարկազմի դիտարկումները։ Ըստ այդ ցուցանիշների էլ զորամասը գնահատական կստանա, լավագույն զինծառայողները կարժանանան պարգևի և խրախուսանքի։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ,